Երևանի Արմենակ Արմենակյանի եւ Սարալանջի փողոցների խաչմերուկի մոտակայքում ծառայություն իրականացնող պարեկները հունիսի 2-ի առավոտյան ժամը 7:25-ին ձերբակալելու քրեական ոստիկանության Երևան քաղաքի վարչություն են տեղափոխել Նորքի այգիների բնակիչ 48-ամյա տղամարդու։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է երկու փաթեթ լցված մեթամֆետամին տեսակի թմրամիջոցի նմանվող բյուրեղանման զանգվածով։ Ձերբակալվածն արդեն իսկ գտնվում էր Երևան քաղաքի վարչության թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի բաժնի քրեական ոստիկանների օպերատիվ տեսադաշտում։ Անգամ կար հավաստի տեղեկություն, որ 48-ամյա տղամարդը տանը պահում է թմրամիջոց։ Փաստի առթիվ նախաձեռնվեց քրեական վարույթ, տղամարդն էլ տեղափոխվեց ձերբակալվածների պահման վայր։ Հունիսի 4-ին դատարանի որոշմամբ խուզարկություն կատարվեց 48-ամյա տղամարդու տանը։ Հայտնաբերվեց սպասվածից ավելին։ Ափիոն տեսակի թմրամիջոցի նմանվող զանգվածից զատ ձերբակալվածը տանն ապօրինի պահում էր նաև մարտական ատրճանակ ու փամփուշտ։ Նախաքննությունը շարունակվում է, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։